Ուրեմն գիտենք, որ այս լեզուն սորվելու համար պահանջ կամ պետք չկա, որովհետև նաև թե հայկական դպրոցի մեջ ենք և նաև թե հայկական շրջանի մեջ ենք, այսօրվան աշխարհի մեջ գնանք երթալ, գնանք ճամփորդել, գնանք փոխել դպրոցը։ Ուրեմն եթե գուզենք, որ հայախոս Ալլան, մեր աշակերտները և հայախոս ձվագները ունենան ավագային, պետք է ուզեն, պետք է սիրեն, պետք է ըզկան, որ իմ լեզուս է, կարևոր լեզուման է, շատ հաջելի, աղվոր փորձառություն մա ունիմ այս լեզուն խոսիլով, ուրեմն իրենց համար իմաստ մա պետք է ունենա, որ ուզեն շարունակել սորվելու և ուզեն շարունակել իրենց ձվագներու հետ խոսիլ այս լեզուն։ Ուրեմն ինչպես պետք է վստահենք, որ հաջելի, աղվոր, կարևոր փորձառությունը ունենան։ Պիտի շինենք մեր թասը, շինենք մեր մանգավարժությունը իրենց սիրած և աբրած փորձարության մասին, ուրեմն իրենց աբրած կյանքի վրա շինված պետք է լա։ Ուրեմն պիտի սկսենք երեք ցանգեր շինելու։ Երբ որ կստեղծենք և գնենք այս ցանգեր, բարձ ցանգերեն պարտպամը չէ, պիտի շարունակենք, միշտ պիտի շարունակենք, ուրեմն ան սահմանափակ պամման է, ուրեմն պիտի շարունակենք, և միշտ պիտի նոր կաղապարներ գտնենք և ավելացնենք, հետո գնդրենք բաները, ուրեմն գորոշենք, որ կաղապարներ օգտակար են։ Ուրեմն հիմա brainstorming-ի պես պիտի աշխատենք։ Brainstorming-ը ան է, որ կաղապարներ գտնենք և չենք հարցներ, եթե լավ կաղապարման է, ճիշտ կաղապարման է, բիդի կալե, բիդի հարմարե, բիդի ոչ, ինչ որ ունենք իբրև կաղապար, գտնենք և գլեցնենք ցանգը, կշարունակենք ավելացնել և այդ ցանգեն բիդի արդենք, բիդի պացադրեն, բիդի ծեցնեմ ցեզի ինչպես, բայց այդ ցանգեն պիտի առնենք մեր կաղապարները, որ շինենք մեր թասը, մեր մանգավարժությունը իրենց կարևոր հետաքրքրական սիրած բաներու վրա։ Ուրեմն երեք ցանգեր պետք է ստեղծենք։ Եթե չունենք այս երեք ցանգեր, ամեն ինչ վարատ գևերջ բդյանենք, բիդի ծիկալեր։ Հոս հադուգ հաչորդություն ունինք, հաչորդությամ կալենք, և ամեն կայլը գարևոր է։ Ուրեմն պետք է կայլ կալենք միասին, որ հարց չունենանք, ոկե, որ վետև դրամապանություն մոգա։ Բիդի պացադրեմ հետո, բայց հիմա այս առաջին քայլն է, որ երեք ցանգեր շինենք։ Ուրեմն Google Slide-ով պիտի ստեղծենք ցանգերը, հետո դուք գնաք հեռացայինով կամ դեդրագի մեջ ու ուր որ գուզեք գնաք շարունակել։ Պետք է շարունակենք, միշտ պիտի գտնեք նոր կաղապարներ։ Ուրեմն երեք ցանգեր անեն։ Առաջինը ամենաճիշտն է։ Ինչ պետք է անեն մեր
սուրվողները, ինչ պետք է անեն կյանքի մեջ, որ գուզենք, որ հայերենով ունեն։ Ուրեմն պետք է ուդեն, պետք է բարգին, պետք է խաղան, պետք է վազեն, պետք է, ինչ որ պետք է անեն, որովհետև մարդիկ են, որովհետև գյանք ունին, ինչ պետք է անեն գյանքի մեջ, գյանքը ինչ է, ինչ ունի, ամեն մարդ ինչ կունի, ցանկ, ցանկը պետք է շնեք, գիտեմ որ բավական բարձ հարցումն է, բայց օգտակար դելա, ուրեմն ինչ կունենք գյանքի մեջ, որ հուսանք, որ արևմտ հայերենով կունենք անել, ադե առաջինը, արեք ցանկը, հետո երկրորդ ցանկը, բաներ, որ մենք շատ գսիրենք, շատ, շատ գհետաքրքրվինք այս բաներուն, ուրեմն եթե շատ գսիրեմ երկել տերևս, ուրեմն որ երկեր սիրեմ, գքրեմ, եթե շատ գսիրեմ եպել, օրինակ, ուրեմն ինչ, ինչ ճաշ գսիրեմ եպել, եթե շատ գսիրեմ, չեմ գիտեր, մաթեմատիկ բաներ, ես թերևս շատ գսիրեմ, շատ մասնակեդեմ, ուրեմն գքրեմ, ինչ որ մասնակեդեմ, ինչ որ շատ շատ հետաքրքրված եմ, ես իբրև անկը, իբրև ուսուցչուհին, իբրև իբրև ձրակերին դնորենը, ինչ գսիրեմ, որ սորվինք, ինչ գսիրեմ, որ որ աննենք միասին, ինչ հետաքրքրական է ինձի համար, ցանգմա, գնալալ բաներ, որ ես գսիրեմ, որ փոխանցենք, թերևս հայոց պատմության, բադմության մեջ պամա, ավելի սպեսիվիկ ուզենք ասել, ինչ, ինչ, որ մասը, ինչ գսեմ, որ, օքե, գարի, որ է գուզեմ պոխանցել, ուրեմն ինձ մի գուկա, ինչ կիտելիքներ գամ նույցեր գսիրեմ դալ իրենց, ադի երկրորդ ցանկը, ուրեմն արեք ցանկը, երրորդ ցանկը, ինչ աշակերտները կամ սորվողները ինչ գսիրեն, ինչ շատ գսիրեն, ուրեմն գապ չգա հայկական միջագույտին կամ հայկական միջավայրին կամ հայերեն իբրև լեզուն, գապ չգա, ինչ գսիրեն գյանքի մեջ, ինչ շատ գհետաքրքրվին գսիրեն անել, որ տելևիզիոն գտինեն, որ ֆիլմեր գտինեն, որ երկեր գլսեն, որ չեմ գիտեր խաղեր գխաղան, որ մարզանք գսիրեն, ինչ գսիրեն անոնք, և հաջախ ուսուցիչներ գսեն, բայց բզդիկ են, չեմ գիտեր, այո, չես գիտեր, բայց պետք է իրենց համար հետաքրքրական լամ է տասը, ուրեմն եթե չես սիրեր, կարևոր չէ, կարևոր է որ սիրեն անոնք, եթե չես գիտեր ինչ են, ուրեմն CIA բես պիտի լսեք, բիդի դեսնեք, բիդի հդվիկ, բիդի, եթե երկմը գլսեք և ամեն աշակերտ գիտե այդ երկը, օքե, յութուբով բիդի, բիդի կնեք, բիդի ասեք, օքե, ով գիտեք, ու դեղեն է, որ ստայլն է, և այլն, բիդի սորվիկ ադիկա, օքե,
bidi hedevik inch gesiren yev anchushke gpokh vi jaman gof oreman kitchen dzhvar gnal al pait aisor ais khumpo anom ashegenere sorvognere inch shat gesiren yev anchush amen khumpo kich medarper gnal al manavant yete metsen gna meg manga shat gesire yev meg chemkirer k-pop shat gesire chemkirer inch At polora naevte haygagan gap tuni karivoche sangi mech ketenek oremen tsanga erek shad yergar sangvetke la yevan shush amen khump dar pere oremen yerek tsanger bidi estegtsek hima yev tserkova bidi sharonagek paitmi asin guzenki as yerek Tanger Google Slides ivra desneng vor arneng paner yev aneng shad hedakerkragan shad hajeli tasma irens hamar